Երկրի վրա քայլող քաջ առյուծները և երկնքում սավառնող հերոս արծիվները։ Հեղինակ Մատինա Մարինե Մանուկյան։ Վազգեն Հենրիկի Հարությունյան։ Ապրիլյան պատերազմի անմահ մասնակից։ Ծնվել է 1968 թվականի նոյեմբերի 9-ին Արցախի Քաշաթաղի շրջանում։ 3 եղբայր էին։ Ինքը փոքրն էր և շատ ժիր էր ու աշխույժ։ Դպրոց գնացել է 1974 թվականին։ Սովորել է Շուշիի ռեալական դպրոցում, լավ գնահատականներով, սուր տրամաբանություն ուներ։ Ավարտել է 1984 թվականին։ Դպրոցն ավարտելով հաշվապահական դասընթացներ է անցել Ստեփանակերտում, ապա 1986 թվականին զորակոչվել է բանակ, Բելառուսիա։ 2 տարի անց, երբ զորացրվել ու վերադարձել է, արդեն ծայր է առել 1988 թվականի Արցախյան շարժումը, որին մասնակցել է նաև նա։ Երբ 1992 թվականին Շուշին նորից հետ են վերցրել, Վազգենի ընտանիքը կրկին բնակություն է հաստատել իր քաղաքում, իր իսկ պապական տանը։ Իսկ պատերազմում ակտիվ պաշտպանական մարտերի համար արժանացել է հայրենիքին մատուցած ծառայության համար մեդալի և էլի ևս մի մեդալի, որպես հայրենիքի նվիրյալ։ Ամուսնացել է 2001 թվականին Անուշի հետ և ունեցել 2 տղա։ Շուշիում զբաղվում էր անասնապահությամբ և խոզաբուծությամբ։ Երբ սկսվեց ապրիլյան պատերազմը, նա անհանգիստ էր, ուզում էր բարձրանալ դիրքեր։ Գնաց զինկոմիսարիատ և կամավորագրվեց, բայց մինչև կանչելը մի քանի օր անցավ, ու նա հեռուստացույցով լսեց, որ Քյարամ Սլոյանին գլխատել են, իսկ Ռոբերտ Աբաջյանը նռնակով պայթեցրել է իրեն ու իրենց դիրք հասած թուրքերին։ Տանը նստել չկարողացավ, կրկին գնաց զինկոմիսարիատ, արագացրեց կամավոր գնալու իր պահանջը և ամսի 14-ին գնացել է ասելով. «Մեր մատաղ սերունդն է զոհվում, պիտի գնամ տղերքի մոտ»։ Եվ գնալով Թալիշ ու 1 շաբաթ մնալով դիրքերում, ամսի 21-ին հետ է եկել ընտանիքին տեսնելու, նրանց հանգստացնելու։ Իսկ 2 օր անց, հաջորդ հերթափոխի հետ, ամսի 23-ին նորից հետ է դարձել, ու 6 օր անց, ապրիլի 29-ի գիշեր լույս 30-ի առավոտ, հակառակորդի կողմից ստացել է վիրավորում և հոսպիտալի ճանապարհին հավերժացել։ Մեր կամավորին օգնության է հասել Սարգիս Գասպարյանը, ով ևս զոհ է գնացել հակառակորդի դավադիր գնդակի նույն պահին, ինքն էլ վիրավորվելով։ Հավերժի ճամփորդ է դարձել հոսպիտալում մայիսի 2-ին։ Փառք և խոնարհում մեր կամավորներին։ Վազգեն Հարությունյանը հետմահու պարգևատրվել է Հայաստանի Հանրապետության Արիություն և Վետերանների միության կողմից մարտական ծառայություն մեդալներով։ Սակայն ցավով պիտի նշեմ, որ Արցախյան 3-րդ պատերազմի ժամանակ շատ քաջերի շիրիմների հետ նաև նրա շիրիմը մնաց Շուշիում, որը 2020 թվականին գրավեց բռնապետ թուրքը։ Փառք և խոնարհում հայրենիքի անձնուրաց նվիրյալին և բոլոր քաջերին։